Բարև ձեզ։ Բարև, բարև։ Լավ ես, Ջանուլ։ Լավ, ցավդ տանեմ, դու ոնց ես։ Լավ, լավ, Արս ջան, լավ։ Արս ջան, հələ լսի, մի հատ սենց, ճիշտն ասած, հրավեր ունեմ ես։ Ստեղ տենց ոնց որ փոքր համերգ ա, բայց ուզել են, որ ոնց որ եղբորդ հետ գիտարով էլի տենց մի համար ոնց որ ելույթ ունենամ։ Որտեղ ցավդ տանեմ, քո համերգին։ Հա, իմ համերգին, էլի, ոնց որ տենց ինքը ավելի շատ համերգ չի, ոնց որ տենց փակ բան ա, կորպորատիվ էլ չեմ կարա ասեմ, ոնց որ տենց պաշտոնյաներ են լինելու, բան են լինելու, տենց ոնց որ մի համար զալում ա լինելու, զալում։ Այսինքն մենք գիտարներով դու երգես, Հա, ճիշտ է, հա, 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 մի հատ համար էլի, մի հատ համար, ուղղակի ասում է իրանց այդ դուետը ոնց որ սիրուն կլինի էլի, որ քո այդ երգիդ հետ։ Նայ, նայած ինչ ես ուզում երգես։ Դե ես որ ասեմ հիմա, էլի, ես կարամ ասեմ, դու մի հատ ապերի հետ էլ խորհրդակցես, տես հարմար ա այդ երգը։ Հա, հələ որ ասես, ինչ Այսա մի հատ տեղս հարմար չի, մի վայրկյան։ Մի կարծիր թե նեղացել եմ ջանա, ջանա։ Մի կարծիր թե նեղացել եմ ջանա, ջանա։ Որ ցավը տամ, արի դուետով երգենք էլի ուզում ես, հա։ Լուրջ կարանք իրար հետ երգենք։ Բայց բանը, մեկ էլ Կամոն էլ պտի դուդուկ նվագի արանք։ Արս, Արս, մենք Մանեի հաղորդմանն ենք կյանքը։ Կներես, ցավը տանեմ, ավելի դաժան կարայի վարվեի։ Ուզում էի զանգեի պարտքով փող ուզեի։ Բայց ես պատկերացրի, գիտես, որ այդ երգը ես ուզում երգել։ Որ էդի, մի կարծիր թե նեղա, ջանա, ջանա։ Հա, հա, կարանք էլի տենց հետաքրքիր։ Այո, այո։ Կարևորը անսպասելի։ Այո, կարևորը անսպասելի, Արս, բայց ասեցիր դուետ երգեք, մի հատ փորձեք էլի հիմա։ Նա, ես կարամ ասեմ, մի կարծիր թե նեղացել եմ, ասա։ Ջանա, ջանա։ Ապրես։ Վայ, Արս ջան, ապրես։ Մենք քեզ սիրում ենք, պաչում ենք, Արս ջան։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում, ուրախ եմ, որ ստեղ եմ։ Հա, եղավ ցավը տանեմ։ Լավ։ One love, Սաֆարյան։